Պետական գերատեսչությունները միլիոնավոր դրամներ են ծախսում տրանսպորտային փոխադրումների ծառայություններ ձեռք բերելու համար։ Եթե որոշ գերատեսչություններ վարձակալում են ավտոբուսներ աշխատողներին աշխատանքի տանել բերելու համար, ապա այլ կվարձակալում են ներկայացուցչական դասի ավտոմեքենաներ, պաշտոնյաների և հյուրերի տեղափոխումն ապահովելու համար։ Գնումների էլեկտրոնային համակարգի ուսումնասիրությամբ Factor.am-ը պարզեց, որ 2023 թվականից էլիտար փոխադրումներով սկսել է զբաղվել Black Motors-ը։ Պետական ռեգիստրում այն գրանցվել է 2023 թվականի մայիսի 23-ին և օրեր անց հունիսի 5-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հետ պայմանագիր է կնքել մեկ անձից գնման ընթացակարգով։ Այսինքն արտաքին գործերի նախարարությունը ծառայություն է գնել փոխադրումների ոլորտում որևէ փորձառություն չունեցող ընկերությունից։ Մինչ օրս նախարարությունները Black Motors-ի հետ կնքել են ընդհանուր 21 միլիոն 92 հազար դրամի պայմանագրեր, բոլորը մեկ անձից գնման ընթացակարգով։ Վերջին պայմանագիրը ապրիլի 2-ին Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ է 1 միլիոն 240 հազար դրամ արժողության։ Հետաքրքրական է, որ Black Motors-ի մասին համացանցում տվյալներ չկան։ Ընկերությունը չունի կայք, ներկայացված չէ տեղեկատվական համակարգերում, սոցիալական ցանցերում։ Ընկերությունը չունի նույնիսկ գրասենյակ։ Գրանցված է տնօրենի 28-ամյա Լուսինե Ավաքյանի բնակարանում, Նոր Նորքի 5-րդ զանգվածի ոչ էլիտար շենքերից մեկում։ Առավել ուշագրավ է, որ զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամից ստացած տվյալներով ընկերությունն ունի առավելագույնը 3 աշխատող, բայց կարողանում է նման ծավալի ծառայություններ մատուցել պաշտոնյաներին։ Ուղևորափոխադրումների առավել մեծածավալ ծառայություններ գերատեսչություններին մատուցում է Elite Bus ընկերությունը։ 2023 թվականից մինչ օրս կնքված պայմանագրերի արժեքը 232.9 միլիոն դրամ է։ 2008-ին հիմնադրված այս ընկերության 50-50 սեփականատերերը Գուրգեն Նիկողոսյանն ու Անի Սարգսյանն են։ Վերջինս Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Լյովա Սարգսյանի դուստրն է։ Ընկերության տվյալներում որպես իրական շահառու նշված չէ նրա եղբայրը Նարեկ Սարգսյանը։ Elite Bus-ը առավելապես զբաղվում է պետաշխատողներին ավտոբուսներով աշխատանքի տեղափոխելով։ Ընկերության այս ծառայությունից օգտվում են հիմնականում Ներքին գործերի նախարարությունը, Պետական եկամուտների կոմիտեն, Արդարադատության նախարարության հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը եւ այլն։ Factor TV-ն ավելի վաղ պարզել էր, որ Elite Bus ընկերության հետ Ներքին գործերի նախարարությունը 2020-2024 թվականների ընթացքում 20 պայմանագիր է կնքել եւ վճարել ընդհանուր 610 միլիոն դրամ, որպեսզի ապահովի կարմիր եւ սև բերետավորների ոստիկանության այլ ծառայողների տեղափոխությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցերի ժամանակ։ Գերատեսչություններին ուղևորափոխադրման ծառայություններ 2023 թվականից մատուցում է նաև Yama Tour SP-ն առանց մրցույթների մեկ անձից։ Մինչ օրս կնքված պայմանագրերի ծավալը կազմել է մոտ 17.3 միլիոն դրամ։ Ընկերությունը հիմնադրվել է 2018 թվականի հուլիսին, սեփականատերը Սամվել Պետրոսյանն է։ Ուշագրավ է նաև ոլորտի նորեկ Elite Car Service ընկերության գործունեությունը։ 2023 թվականի դեկտեմբերի 5-ին հիմնադրված ընկերությունն ընդամենը 20 օր անց, դեկտեմբերի 25-ին իր առաջին պայմանագիրն է կնքել կրկին արտաքին գործերի նախարարության հետ 280 000 դրամ արժեքով։ Ընդ որում մինչ օրս ընկերությունը հասցրել է կնքել ուղևորափոխադրումների 11 պայմանագրեր, բոլորը արտաքին գործերի նախարարության հետ եւ բոլորը մեկ անձից գնման ընթացակարգով, ընդհանուր 2 միլիոն 52 000 դրամի։ Elite Car Service-ի հիմնադիրը 28-ամյա Ինգա Հարությունյանն է։ Այս ընկերությունն ունի գրանցված ընդամենը 1 աշխատող։